Ողջույն ժողովուրդ ջան, եթե անկես լինենք այսօր ցանկություն ունեի մեր ընկերներից մեկի հետ եզերանի, ընկերներից որ նա մտերիմ արտահով սահմանադրական դատարանում աշխատում է իրավաբան է, իհարկե դատավորներից չի, բայց իրավաբան է ու եկեղեցի կառավարություն կոնկրետ այս սխեման օրենքները, կետերը ավելի լավ ցույց կտա, բայց երևի թե դա մնաց առաջիկայում հնարավոր է հենց վաղը իսկ այսօր կցանկանամ ցած մի փոքր շփվենք զրուցենք թե ինչ է իրականում կատարվում թե որքանով է ճիշտ որ մնանք շարունակենք մնալ թամաշա անող ազգ որպես որովհետև կոնկրետ չափազանց լուրջ հարցեր կան դրված սեղանին բայց այնուամենայնիվ մենք ավելի շատ թամաշա ենք անում քան մասնակից ենք լինում դրանց բայց եթե առանձին վերցրած ցած խոսենք բոլորս ցած ուշներս գնում ա սիրում ենք ամեն ինչ ճիշտ լինի եւ այլն Չի կարող որևիցե բան ճիշտ լինի առանց մեր մասնակցության, չի կարող որևիցե բան տեղից շարժվի առաջ գնա առանց մեր մասնակցության։ Ուստի այս իմաստով մենք պետք է մաքսիմում ակտիվ լինենք գոնե այս շրջանում, որովհետև եթե օրինակ խոսենք եկեղեցին զավթած ուզուրպատորների մասին ու նրանց պաշտպանների մասին, ապա այս պարագայում չկա որևիցե կառավարություն, ով կարող է միակողմանի աշխատանքներ անել, դա այլ կերպ կդիտվի, իսկ այնտեղ էլ երեսները պնդացրել են, ասենք ցանկացած նորմալ երկրում, եթե նման մի հատ հրապարակում լիներ, արդեն դա բավարար կլիներ, որ պարզապես կաթողիկոսը կորեր ու բոլոր նրանք իր հետ, ովքեր որ կպաշտպանեին այս մոտեցումը։ Իսկ մեզ մոտ դնում ենք, վերցնում ենք, հետո հոգնում ենք այդ թեմայից, անցնում ենք մյուս թեմային։ Այդպես բնականաբար չի կարելի, դա սխալ է։ Չնայած փառք Աստծո շատ շատերն էլ զուգահեռաբար կապվում են ու ասում են իսկ լավ վերջը ինչ ենք անում, ոնց ենք անում։ Մենք ինչպես որ նախորդ շաբաթ օրը Սասունցի Դավթի մոտ որոշել էինք ուրբաթ օրը հանդիպել, 3 ուրբաթ էր, եկան մարդիկ մի քանի հոգի նստեցինք, զրուցեցինք ու կարելի ասել սկզբի համար կան պլաններ կան, թե կոնկրետ ինչ գործողություններով կարելի է իրավիճակը կոնկրետ փորձել բերել մեր ուզած դիրքին, բայց ամեն դեպքում այստեղ հարցեր կան ու պետք է շատ կազմակերպված ու լավ արվի։ Այնպես որ սիրելիներս, եթե դուք էլ ունեք առաջարկներ, կխնդրեմ կապվել գալ մեր գրասենյակ, կզրուցենք, եթե հետաքրքիր մտքեր լինեն, առաջ կտանենք։ Մի շատ լավ առաջարկ կա, որը որ 4-շաբթիից սկսած երևի 5 շաբթի օրվանից արդեն կսկսենք իրագործել, բայց թույլ տվեք այս բան փակագծը շատ չբացեմ, որպեսզի նրանք էլ պատրաստ չլինեն, իսկ իրականում ինչ ունենք դաշտում։ 1. Փորձում են մանիպուլացնել ցանկացած քահանա, ցանկացած եկեղեցական, ով հիմա շատ ակտիվ է Facebook-ում, իսկ հիմա բոլորն են հանկարծ ակտիվացել Facebook-ում եւ բոլորն են ցույց տալի, թե իբր իրենք ինչքան շփվում են հանրության հետ։ Դա այդպես չի բնականաբար, վերջին օրերին է այդպես դարձել, ոնց պատտվում է, ինչ-որ մի հատ քահանա միշտ խոսում է, մի հատ տեղ, սրբազան իրենք կոչող մեկը, դուրս են եկել ինչ-որ ես սատարում եմ, ես ինչ եմ անում, ես բաներ է տեղի ունենում։ Ուրեմն ու գրեթե բոլորը իրենց խոսքը սկսում են հետեւյալ կերպ բանը կառավարություն եկեղեցի այս հակամարտությունը էլ դրանից հետո հենց լսում ենք այս բառակապակցությունը էլ դրանից հետո պետք չի լսել որովհետև հենց այստեղ արդեն մանիպուլյացիան է եթե մարդը հենց սկզբից ստով է սկսում մեկը ես հակվածում շարունակությունը լսել որտեղ շարունակությունը ինչ լինի ինձ արդեն հետաքրքիր չի իսկ սուտը հենց կայանում է դրանում կառավարություն եկեղեցի հակամարտություն չկա նման բան ստում են նրանք եկեղեցի կտրիչ ներսիսյան գոյություն ունի հակամարտություն կամ հակադրություն ավելի ճիշտ ովքեր որ զավթել են եկեղեցին հիմա Սամվել Կարապետյանը եկել էր կանգնել էր սկզբից ասում էր ու նրա թևը մենք պաշտպանում ենք եկեղեցին չգիտեմ ումից էին պաշտպանում եկեղեցին անկեղծ ասած որովհետև այդտեղ տրամաբանական ինչ-որ բաներ չկա այսօր արդեն թեմաները փոխվել է հերթական շարժումն ու միտինգներն ենք սկսում անել նու ոնց որ թե վաղը հա եթե չեմ սխալվում ոնց որ վաղը ինչ-որ հավաք մավակ են անում ու բոլոր կողմերից էլի հանեցին իրենց սատելիտներին, ինչ որ լափած մեկը մի հատ ՀԿ-ի ղեկավար իր մի քանի արցախցիներով իմիջիալուց դա վտանգավոր բան է, զգուշ եղեք, որովհետև հենց ՍԵՊ-ը որ փորձեց խրի հենց Սամվել Կարապետյանի փաստաբանը իր կոչով արցախցիներին, սա ամենավատ տեղն է, ամենավատ տեղը եւ այստեղ պետք է գնահատական տալու։ Գումարած այս ամեն ինչին, ասեմ նաև հետեւյալը Դավիթ Համբարձումյան անձը Մարսիսի քաղաքապետ, ով անկարծ չգիտես ինչի ոգևորվել խառնվել է իրար, մեկը ում ախպերը բանի սոցինյորի գործով անցել ու անցնում, ասենք որոշել է, որ մենք իրան ներկայացրեցին վարչապետի տեխնացու, չնայած անգամ այդ ստորագրությունները իրենք էլ չհասկացան ինչ արեցին, ոնց արեցին, մի հատ թղթի վրա 20 հոգով չեն կարող ստորագրություն հավաքել, կազմակերպել ու մնաց եսին ինչ է, այսպեսի տեղեկատվություն կա, որ բանա
գյուղապետերին ու համենայն դեպս նրանց, ովքեր որ իր ազդեցության տակ են ու իր ուժի ներկայացուցիչ են ամենայն դեպս, բանա վզներին դրել է կամ պահանջում է կամ ինչ որ կերպերով հասկացնում է այն կողքի ուրիշ անձանց միջոցով, որ հանրահավաքին բերեն, չէ, իհարկե չէ, հանրահավաքին բերեն 50, կներեք էլի, Ռուբեն ջան, գրել եք չքրֆես, ես այստեղ, երբ եմ ես քրֆել, ես քրֆած կամ գետերում, հա կարող է օրնկա բարո կամ օրնիկ բարը կամ լիրտ բարը օգտագործեմ, բայց դա քֆուր չի, այդ երբ այդ բարը դարձել քֆուր, եթե այդ բարը քֆուր է կամ այդ բարերը քֆուր են, ուրեմն Աստվածաշունչը ծերից էլ քֆուրներ է կարելի ասել, չէ, քֆուր ես չեմ տվել, այդ բարերը կարող է օգտագործել եմ կամ անբարոյական կամ կներեք, հիմա ստիպում ես, ես գիտեմ, որ ինչ բարեր եմ օգտագործել, դրանք մի քիչ այնքան էլ քֆուր չեն։ Այո, կոպիտ բարեր են, համաձայն եմ, որ օգտագործելու ցանկությունը չունեմ, բայց դրանք քֆուր չեն։ Ուրեմն տեսեք, այդ մարդկանց վզին դրել է կամ պահանջում է, որպեսզի հանրահավաքին ով որքան կարա, մինչև 80 հոգի մարդ ամեն մեկը հավաքի բերի։ Ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ ինձ գյուղացիներ են պատմում, ասում եմ, բա լավ, ինչի՞ չեն համագործակցում այդ դեպքում բանի հետ, իրավապահ մարմինների հետ, ասում են, լավ էլի Ռուբեն ջան, ասում են, ախր միտքս շեղում ես, անես մի հատ բանով Աստվածաշնչին քիչ խառնեք, ինչի, բարոյականության ակունքն է, բարոյականության նորմերի ակունքն է, ինչ նշանակում քիչ, ընդհանրապես Աստվածաշունչը ամեն վարքյան պիտի լեզուներից լինի, լավ էլի, ես էլ ձեզ շատ հարգում սիրում, բայց եկեք մի քիչ այդ կոմպլետ, այդ կոնսերվատիվ բաներից դուրս գանք, էլի խնդրում եմ, չեք զգում, որ այդ մեր տունը քանդում է, ես եկեք սենց անենք, էլիվայի նենց է պավորով հետև, բայնի նենց է, բայց տենց ասելով ամեն ինչում իմ ընդվորում, վայ բանակի մասին հանդարց եկեք չխոսանք, որովհետև բանա, վայ եկեք իրավապահ մարմինների մասին չխոսանք, վայ եկեք Աստվածաշունչ, վայ ինչից խոսանք, ինչից խոսենք, ինչով պիտի օրինակ բերենք, օրինակը ինչի հիմա վրա պիտի օրինակ բերենք, եղբայր, չէ, ես հիմա կարող է ձեզ եմ պատասխանում, բայց ավելի շատ նաև ընդհանուր առմամբ, որովհետև համացանցում շատ բաներ եմ ես նմանատիպ տեսնում, առհասարակ, հիմա օրինակ ինչ են շատ ասում, մի հատ Դավիթ Համբարձումյանը հարցրապրծում նոր, մի խոսքով ասում ինչի իրավապահ մարմիններին մեր մասին առանց դրա չի լինում, ինչի չեք դիմում, ու այստեղից համ ես հարցը տալիս եմ, համ արդեն հասկանում եմ, չեմ դիմում, որովհետև չեմ վստահում, որ կողքերը կկանգնեն այդ մարդիկ, ու առհասարակ այո, ներքին գործերի նախարարը թողնում, ամենայն հարգանքով ներքին գործերի նախարարի հանդեպ ինչ որ բան չունեմ, բայց համակարգը կներեք չի իրան արդարացնում, չի արդարացնում իրան, շատերը չեն վստահում, ասեմ ավելին, տեսեք, Նիկոլ Փաշինյանը մի հատ կեղծ բան է ինչ է տարածում, որ Նիկոլ Փաշինյանը իբր մի հատ գրառում արի իր նկարով, իր անունացկանով ու մեծ ամնասուն գրառում, որը հետո մենք տարածեցինք, որ դա կեղծ է, չէ՞։ Հիմա այդ տիպի մի բան էլ ինձ մոտ կար օրերս, մի 10 օր 2 շաբաթ առաջ կլինի։ Դե մի հատ իմ նկարով էին սարքում, այդ աննասուն բան էին գրառում էին արել ու տենց իրաց մոտ տարածում էին, յանի հետ իմ գրածն։ Վերցնում եմ, սա ներքին գործերի նախարարության է, մարդ էս կարող է միամիտ որոշեն լսել։ Վերցնում են ինչ են անում։ Վերցրեցի, զանգեցի կիբերհանցագործության բաժին։ Google поиска տալիս եմ կիբերհանցագործություն, ասի գոնե զանգեմ, ես չգիտեմ, եթե դրան դա իրենց ֆունկցիանել չի, գոնե խորհուրդ կտան, էլի։ Երկու համարներով, մի 6 անգամ զանգել եմ, պատասխան չի եղել, ասացի լավ, թող մնա երևի հետ կզանգեն։ Հետ զանգելն էլ չեղավ։ Մինչև հիմա չեղավ։ Մինչև հիմա։ Սա մեկ, երկրորդ։ Մեկը եկել էր այս վերջերս ստեղ մեզ մոտ գրասենյակ, ես հիմա գրասենյակում եմ, մեկ կին էր եկել, 3 առաջ օրն էր, չէ՞ առաջ։ 3 առաջ օրը մեկ կին է եկել, բարձրացնում է դոգի կուսակցությունից է։ Այդ էլ լկտի բերանը բացել էր շենքում։ Հա, ստեղ երեխեք կան, ստեղ բարի տեղեր կան, կարատեի տեղ կան, մի խոսքով ստուդիաներ են։ Իրանց անմակարդակ խոսույթը բացել էր այստեղ։ Վերջում զանգում են ոստիկանություն, որ կան հավաքեն տանեն, որովհետև կարող է դիմեմ հանցագործության, էլի, հեսա կարող է նեմոր նստած ոնց ցածումցի Դավիթը ճակատին այեսի։ Ու տենց է դա։ Հա։ Զանգում են ոստիկանություն, մենք 02 չկա պատասխան։ Չեն վերցնում։ Ասա կարող է այդ պայն դանակը պիտի սնդրել, դա չկան։ Մեկը մի 10 րոպե հետո հետ են զանգում, բայց դες վայրի կայնությունից է դուք անգարսն ո՞ց եք։ Ասա քեք այդ զանգել են։ Դե գիտեք ուղղակի մենք օպերատորները զբաղված են, չհասկացանք։ Նույնիսկ վերևը դիմել եք, ասել եք, որ օպերատորները զբաղված են լինում ու չեք հասցնում զանգերին պատասխանել։ Որտեղ եթե այն կառույցն է, լավ, ասենք
ուրիշ կառույցներում չգիտեմ, կարող է նորմալ է որ 5-10 րոպեից հետ զանգը, բայց ոստիկանությունը շտապօգնություն այդ կառույցները որ պիտի անմիջապես ահազանգին պատասխանող լինի, էլի։ Ասում եք գիտեք, բանը հենա որ դուք խոսում եք ձայնագրվում է արդեն, երևի իրանք կլսեն որ պետք է։ Մի խոսքով։ Ասում եմ դե սենց բան եղել, բայց դե գնաց արդեն այդ տնիկ։ Ինքն էլ կին է, տղամարդ չէ, էլի որ Սամբոյանես գնա։ Շար, որ շարը եկել պատատը, երևի ղրգել էին, էլի մեցած ռազվետկա անի։ Բանը, ասում դե արդեն գնաց էլ ինչի՞ս եք պետք է այդ զանգի։ Դե ամեն դեպքում ազանգը ամրագրի, ասա ամեն եք ամրագրի։ Ասա մի 40 րոպե մեկ ամասից զանգել։ Ինչ է պատել արած է ախորպես էլի, ես էլ մի քիչ լավ օրեր չէին, դեպքեր պատել, բան ասի եկեք լավ անցնենք, չնայած ես եմ, ասի որ հարմար լինի ես մի օր կգա։ Այսպեսի բաներ կա։ Մարդիկ վստահություն չունեն։ Առավել ևս կոնկրետ հանցագործությունների մասին նկարով, ֆոտոյով ցույց ենք տալիս այ մեկ ով ատերը։ Այնպես որ օրինակ վարչապետը երբ որ ազգային ժողովի մեկ ամբիոնից խոսում էր ու հեցի աշխատակիցներին էր դիմում ասում էր մեզ այդ նո իրավապահ մարմինների հետ համագործակցած ես մի քիչ դերահավատորեն եմ մոտենում անկեղծ եմ ասում չնայած կարող է այդ ուղղությամբ առանձիները հանք տված լինի ու ասեն անպայման ուշադրության կենտրոնում կպայք չգիտեմ բայց եթե պիտի լինի այնպես ինչպես որ կա վստահ եղեք այդտեղ ոչ ոք չունի վստահություն ընդ որում հələ մայրաքաղաքում ուրիշ է համայնքներում վաբշե ով է տերը Եվ այո, շատ տեղեր ամենաթողությունով ինչ-որ տեղեր էլի գլուխ են բարձրացնում որոշ, ասենք, անդաստիրակներ։ Ու փորձում են ցույց տալ, թե երկրի ներսում ստեղծել տպավորություն, թե երկրի ներսում բարդակա ու հեսա ամեն ինչ ուրիշ ձևա գնալու են, մարդիկ ասում են ապել իշտելիս են պետք է աչքին գնենք, եկեք լավ դե մի ոչ մեկ էլ չթշնամանանք մարդ էս հանգարց մի բան թարս գնա տակը չունենք։ Հեսա նոր հասկանում եք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Այնպես որ այդ ոստիկանական համակարգը չգիտեմ ինչա պետք անել դրանց հետ։ Իսկապես չգիտեմ։ Հա, ինչ-որ լավ բաներ տեսնում ենք դրական բաներ, բայց նման դեպքերի հետ կապված բացարձակ մի հատ դրական բան գոյություն չունի։ Հա, բարի երեկո եղբայր, մեր գյուղում խնդրեմ։ Հենց մի մարդ Էրիկն Ազնամեր Խաչպարից։ Բարի երեկո եղբայր, մեր գյուղում արցախցիներին են հավաքում, վաղը էջմիածին տանելու։ Մարդը ասում է ոչխար չէ, հա կան ոչխարներ կան, բայց գիտեք չկա։ Այդպես հավաքում են, ասում են Մասիսի սաղ գյուղերում գյուղապետերի վրա դրած է։ Հիմա մեկներ Սիրիկեյեմի գրառման տակ մեկնաբանություն է գրել, մի հատ շունչովիկ մտել է, պետք է ես հիմնավոր զանգում եմ չի վերցնում։ Զանգում որ հիմնավոր եմ չի վերցնում։ Ապուշ են, բայց բերանները ապրծպր կբացեն դրանք։ Հիմա գալով այդ հարցին, Ռուբեն ջան, ամեն դեպքում ես ուզում եմ վերադառնանք այդ զրույցին վերադառնանք, թող լինի իմպրովիզ երկխոսություն, բայց վերադառնանք։ Մենք պետք է մի բան հասկանանք, որ ցանկացած բան, որպեսզի կարողանանք ասել լավն է, թե վատն է, նորմալ է, թե աննորմալ է, դա համեմատականով պիտի ցույց տաս։ Չես կարող ուրիշ ձև, որովհետև եթե մի բանը ասում ենք լավ է, եթե պիտի լինի ինչին համեմատ է լավ։ Լավ է դիտես մնա։ Հասկական վատ կամ այս ձևով են ձևով։ Ու բնականաբար որպես հայ մարդ օրինակի մեջ բերում ես քո պատմությունը, բերում ես քո տեսակը, ավանդույթները, քո խոսքով ես խոսում, բերում ես ինչու՞ ոչ նաև օրինակը Աստվածաշունչը եւ այլն նորմալ է դա։ Հիմա օրինակ տեսեք ինչ են ասում, ինչ են անում։ Վերում խուլիգանություն են անում։ Արագ-արագ նո մեկ պատասխան են ստանում դրա դեմ, հիմա մենք կմանրամասն խոսքի ինչի մասին է։ Մեկ է, բա ինչի հենց հիմա։ Օй, բա սա է ժողովրդավարությունը։ Օրինակ Տաշիր Պիցայի կետերի հետ կապված այդքան որ բան են արել, փակվել են, բա տեսակ նրան բա չէին կարա շուտ ստուգեին, հենց ձերբակալեցին նոր մտան ստուգելու։ Բա ինչի այդպես, թո հենց այդպես։ Թո հա բա։ Չէ, լավ կլինի որ առհասարակ այդ տեսչական մարմինները բոլոր օբյեկտներում մի ստուգում անեն, բայց հասկանում եմ, չէ՞ որ դա այդպես չի լինում։ Բայց երբ որ մարդը ասում է թքացուն է, ասում եմ դե եկեք նայենք տեսնենք ես էլ որտեղ ինչի մեջ թքած ունի։ Եվ դա ընդունում են որպես հաղորդում եւ գնում են ուղիղ հասցեով։ Առհասարակ մենք տեղյակ ենք ոնց են աշխատում նման կառույցներ։ Եվ կոնկրետ կառույցով էլ գնացել են։ Դուրս են գալիս խուլիգանությունն անում են, մեկ էս սա ձեր ժողովրդավարությունը։ Բա Դուք ժողովուրդն եք, ժողովրդավարություն եք ակնկալում, որովհետեւ ժողովուրդն եք 30 տարի ապել եք այս ժողովրդին։ Մի քիչ խորանանք, ես ուղղակի քանի որ չեմ սիրում թշնամիներ փնտրել, բայց մի քիչ խորանանք ազգային թշնամիներ եք, պետական դավաճաններ եք։ Մի օր չտեսանք մի հատ իսպանահայ, ասենք կամ չգիտեմ, Ամերիկայի փորձել բան անել, գարստեղ հեղափոխության ինչ-որ բաներ անելու։ Ով գալիս է Ռուսաստանից է գալիս։ Բայց անունը դնում են հայրենիք։ Ո՞ր հայրենիքը։ Այն հայրենիքը, որ ռուսը տվեց
ադրբեջանցուն ու դրա կոնսենսուսը վաղուց ուներ։ Ես եկեղեցու կողքին եմ, ասես ինչով ես կողքին։ Եթե եկեղեցու կողքին ես, դու պետք է կտրիչ ներզեցյան նմաններից ազատես եկեղեցին։ Ում հետ մտնում են, բա Փաշինյանը, արա Փաշինյանը չգիտեմ, Փաշինյանի հարցով գնացեք Փաշինյանի հետ։ Եկեղեցուց ենք խոսում, նախ դա եկեղեցին սենցա թե չէ։ Ում մտնում են երկար բարակ։ Ախպեր, նախ կաթողիկոս կոչեցյալը, ներկտրիչ Ներսիսյանը մի հատ երեխա չունի, մի 6-7 հատ երեխա ունի, հետի ես գիտեի, որ մի 4 հատ 5 հատ հաստատ ունի, բայց են ասում են 7 հատ ունի։ Այդ փիլին ահագիցը թանի գնա, որպես բազմազավակայր նորմալ փոստացի ապրի, բա։ Չէ, մեկա կաթողիկոս ամենայն հայոց, իրանք էլ ամենայն հայոցն են, էլի, հայերին են ներկայացնում։ Բան ենք ասում, ասեմ, այդ որն է բանը, սրբազանը կամ քահանան չգիտի, որ վեհարան է, կողքը կոնկրետ երկու հատ աշխարհիկ մարդու շիրիմ կա, որ իրավունքը չկա, ոչ մեկ աշխարհիկ մարդկանց եկեղեցու բակում չի հուղարկավորում, իսկ չարլեզուներն էլ ասում են, որ դա սիրուհու ծնողներն են, երնում մերն են, պետք է կնիկ այդ վզիկ դրել էր, ասել էր անպայման ընդ կթաղես, են դուք են վեհարանեն շիրիմները, ասում են ապացույց, սա ապացույց է ոտից գլուխ։ Ասում են երկրաշարժի ժամանակ, հիմա ենք մարդիկ կան, հիմա են խոսում, ինչ այնային, ասում են խիստ շուտ չէիք ասում են, հիմա են խոսում այդ մարդիկ, տեսնում են, որ կայծ կա, փորձում են օգտակարներ, ասում են երկրաշարժի ժամանակ բարձրում է օգնություն եկած դեղերն ավաճառել, այդ մարդիկ բա հիմա ինչ ենք անելու, ինչ պիտի անենք, պիտի անենք, պահաժ ներկայացնենք ու տև այոսը կարճ չի տևելու, ասեմ ինչի, որովհետև նրանց երեսը պադոշից Մենակ այսպես գրառումներով պահանջում ենք, բայց չի լինում։ Ու ով որ սատարում է կտրիչ Ներսիսյանին, Աչապահյանին, բանին, Վազգեն Գալստանյանին, այն քերականիկ Դոմպողին, նա ուղիղ եկեղեցու դեմ է, հակա եկեղեցական ավազական է։ Որովհետև սա հանցավոր կլան է։ Եզրասին, սա հանցավոր, ասենք, ինչն եք, ոնց եք պաշտպանում։ Եթե պաշտպանում եք, պիտի վաղուց ընդակ առակը, մի կողմում կանգնած լինեինք բոլորս։ Էլի սարսափելի բաներ կան, ես ձեզ ասեմ ժողովուրդ ջան, դրանց որովհետև սարսափելի պատմություններ կան, որ ասելու չի։ Իսկապես անհարմար է խոսելը դրանց մասին։ Մի կողմից մեզ, ձեզ, ինձ, մյուսին, սա կյանքներս համոզում են, ասում են բանա, հանկարծ հարաբերությունների մեջ չի կարելի մտնել մեր թշնամու հետ, չի կարելի փորձել լեզու գտնել եւ այլն, նա մեր թշնամին է, մյուս կողմից իրանք այդ թշնամու հետ զենքի առևտրից սկսած ինչ ասես արել է։ Զենքի առևտուր Թուրքիայի հետ։ Ուրիշ ուղղության վրա։ Այդ մարդկանցից ովքեր այսօր ասում են եկեղեցու կողքին են։ Դուրս են եկել թուրք զինվորին օրհնել են ուղարկել են Սիրիա։ Ասենք, անկեղծ եմ ասում, ժողովուրդը չեմ չափազանցում, օրինակ, այս ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ, այն Եզրասը ոնց էր հայկական ջոկատներին իր արևին օրհնում ուղարկում Գյորբեգյորը լնելու։ Հանուն ոչ մի բանի։ Ով էլ կարծում էր, թե հեսա գնում է փող աշխատի, այն վերջի մի երկու ժամ առաջ նա մեջքից թրկեցնում են, վсё, բագի բան, այնտեղ հերոսի մահով։ Եզրասը օրհնում է, տեսել եք, չէ՞ այդ կադրերը։ Այո, տենց Թուրքիայում բանը, ընդեղի թեմի առաջնորդներ այն ժամանակվա օրհնում թուրք զինվորներին, որ գնան Սիրիա։ Մի վայր, որտեղ որ մեծ հայկական ինքնություն գոյություն ունի։ Բայց տեղ, երբ որ ուզում ես երկու բառ ասես, թշնամու հետ գնացել են, խոսում են, բա ում միջոցով պիտի խոսեն, բա թշնամու հետ պիտի նայել, խոսած։ Բա աշխարհագրական քարտեզն այնպեսին է, որ ոչ Թուրքիան է մի քիչ այն գնալուց տեղ բանը Ֆրանսիան մտնի տակը գա Պարսկաստանի տեղը Ավստրալիա, ոչ էլ ասենք Հայաստանն է գնալու տեղավորվի Շվեդիայի ու Նորվեգիայի արանքը։ Աշխարհագրությունը սենց է։ Բացատրում ես չեն։ Ես զարմանում եմ, օրինակ այն օրը ժողովուրդ ջան, որ եթեր է անում, են երիտասարդ է։ Անկեղծ ասած, քանի որ ի սկզբանե տրամադրված է, որ ասենք նրանց, քանի որ առաջինն է, ու ուզում են նրանց անել, հույս չլինեն էլի մարդիկ, ամեն դեպքում նպատակ ունեմ իրանց քաշեմ երկխոսության մեջ, ասեմ մի քիչ մեղ վերաբերվեմ, որ մյուսներն էլ տեսնեն, որ իսկապես նպատակը այլ է, ոչ թե ցույց տալ, որ չէ դու սխալ ես կամ այն մյուսն է սխալ, նպատակը այլ է, էլի։
Այնա չի ստացվում։ Շատերը թե բա սրանք է, նայեք, ցավները տանում։ Եթե խոսելու լինեի այդ ուղղությամբ, եթե ուզենայի դնել իրան անպայման վատ իրավիճակի մեջ, վստահ եք մի հատիկ նախադասությունով կդնեի։ Ու այդ մի հատիկ նախադասությունը գիտեք որը կարող լիներ։ Մի հատիկ նախադասություն։ Այն որ ինքը դիվանագիտական բանով մագիստրատուր գնացել է սովորելու արտերկրում ու արտերկրից չգիտակցելով կամ գիտակցելով որ կարա լինի օտարերկրյա բաների գործակալների տիրույթում նստած համացանցով իր երկրի ղեկավարի մասին բադ բաներ է գրում ու հանգիստ իրան կարան վերբով կառնել հասկանում եք այս հասարակ բանը մի հատ ասում էր վերջանում էր սա բայց չէի ուզում վերջացնել զոմբիոտ էր, մանվետ ջան, իհարկե սա զոմբիոտ որն է, հասարակ բան ես ասում չի ստացվում։ 3 ժամուկ ես գնաց ուր հասավ, ուր ասես հասավ, հետ եկավ, մետր նա տարական հարցի չպատասխանը ստենցել։ Ինչից որ կախված էր առասարակ հետո մեր երկխոսությունը։ Օրինակ, հասարակ բան եմ ասում, չնայած ես այս թեմայով երեք ազատ շփում հաղորդման ժամանակ զրուցել եմ, բայց այսպես էլ ասեմ։ Տեսեք, վարչապետն էլ չնայած այնտեղ հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ դա ասեց։ Այսինքն, որպեսզի լինեն հարաբերություններ, ճանապարհ բացվի, տնտեսություն զարգանա եւ այլն, որ ասում են ռուսներից ինչու չեք ազատվում, ռուսներից որպեսզի ազատվես դու պիտի ունենաս այլ լոգիստիկ խնդիր։ Ուրեմն, չէ, թուրքեր դուք հայերի հետ թշնամի եք, չէ, հայեր դուք, չէ, մենք պատմական թշնամությունը մեր գեների մեջ էդի գնում այդ չի հարցը։ Եթե սենց ասեմ, ցեղասպանության ժամանակ օրինակ հույներին էլ որ կոտորել են, ճիշտ ամենամեծ տվով մենք ենք կոտորել։ Հույներին էլ որ կոտորել են, դա չի խանգարել, մի կողմից հույներն ու թուրքերը իրենց մեջ թշնամությունը իրար հանդեպ դրեն, մյուս կողմից առևտրով զբաղվեն կամ առհասարակ լինեն մեր ռազմական միավորի անդամ։ Հասկանում եք, ինչ հարատևության մասին կարա լինի խոսքը, չգիտեմ, 100 տարի հետո սերունդը ոնց կվերաձևավորվի աշխարհագրությունը, այդ ժամանակ միշտ էլ տա հիշելու նա հանել դնել սեղանին։ Բայց դուք պատկերացնում եք, մենք այսօր նստած այստեղ ասենք, ոչ դուք միևնույնն է մեր թշնամին, եկեք մի բան հասկանանք։ Բա որ իրանք էլ են ասեն, դե որը տեցա դուք եք մեր թշնամին, եկեք ասենք։ Ասենք հաշվարկ արել եք, երկրորդ կայլը հաշվել է։ Չենք կարող ասենք, ախպեր, դե մենք մեր ունենք մեր պատմական ենթագիտակցությունը, բայց եկեք դրանից էլ մի որոշ ժամանակ չխոսենք։ Եվ ինչի համար պիտի երրորդ կողմ, ասենք մեծ Ռուսաստան կամ Ֆրանսիա կամ Ամերիկա լինի, կամ Պարսկաստան լինի, որ մեր երկուսին կապ իրար։ Հետո նստելու ենք ասենք Թուրք-Ադրբեջանին եթե չօգներ, իսկ մենք ինչ էինք արել, որ Թուրք-Ադրբեջանին 44 օրյա են չօգնել։ Էշ նստել ենք ասենք Թուրքը մեր թշնամին, հա, բանել դրոշնել անել վառեն ենք, նրանք էլ տարածաշրջանում պիտի իրանց հետաքրքրությունները պահեն։ Բնականաբար Ֆրանսիան պահել են նրանը, ով որ իրան թշնամի չի համարում։ Կամ ասենք երրորդ մեկին ասես մի հատ իրանց ասած տենանք իրանք ինչ են այս հարցով մտածում, հետո իրանք այդ նույն երրորդ մեկին ասեն մի հատ գնացեք հայերին տեսեք ինչ են այս հարցով մտածում, որ հասկանանք ինչ են կանում, այդ երրորդ մեկը իր երկրի շահերը առաջ տանելով է, չէ՞ մեզ փոխանցելու այս կամ այն։ Հիմա ասում ենք օրինակ, այդ բանի հանդիպման ժամանակ Հրանտ Դինքի աղջիկն էր այնտեղ։ Հրանտ Դինքի աղջիկը։ Հրանտ Դինքին համարում ենք, չէ՞, մեծագույն հայ։ Հրանտ Դինքի դուստրն էր այնտեղ ու հարց էր առաջ քաշում, թե հնարավոր է որ կոնսուլստվաներ լինեն փոխադարձաբար Թուրքիայում հայկական, Հայաստանում Թուրքիայի։ Ու գիտես, ես այդ հարցի մեջ ամենաշատը ուրիշ տեղ էի գնացել։ Իհարկե այդ խոսակցությունները կգնան ու ինչ որ մի օր լինելու է այնտեղ կոնսուլստվա, որի վրա ծածանվելու է եռագույն դրոշը եւ բնականաբար փոխադարձաբար էլ Երևանում, նո Հայաստանի ինչ որ մի տարածքում լինելու է թուրքական դեսպանատուն իրաց դրոշով։ Ամեն երկրի դրոշը իրեն։ Ես պատկերացնում եմ մերով ոնց են վատանալու։ Բայց այն որ տասնամյակներով դեռ 90-ականներից սկսած Ստամբուլում, կոնկրետ շուկաներում, որտեղ որ կարգոները կան եւ այլն, որ այդ ապրանքը փոխանցում են, այն եռագույնը դրած բան հայկական բաներով ոչ ոք չի գալիս, բան ասի, եկեղեցին, զանգերը, ես եղել եմ Ստամբուլում, ես գիտեմ։ Մի կողմից այնտեղ մոլեն հալո է անում, մեկ էլ այս կողմը մեր բախտը եկավ զանգը ողանջում է։ Այդ թուրքերին մեջ, այդ թուրքերը չեն ասում, չեն կարող ասել նա թափիկ տարեք։ Բայց մենք սոց մի տանելիության բանով լսվել ենք, հա, հասկացել ենք ոչ մեկի, թող դասեր չտա 21-րդ դարում, եթե կա մի հատ հայ մարդ, որ կարծում է, որ չէ, թուրքը ես իմ թշնամի չի, ցեղասպանություն, դա հիվանդ մարդ կարա լինի, հարցը դա չի, բայց երկրորդ հարց կա, չէ, ինչպես վարվել, ինչ անել լավ, ինչ առաջարկներ ունեք, մի հատ տեսնենք էլի, որ առաջարկները փռենք սեղանին ինչ է դա կմնալու։ Ու ես այդտեղ
ուրիշ բան էի մտածում։ Մենք տեսեք, Թուրքիայում տարբեր բարերով մինչև մի 5 միլիոն ասում են հայ կարա ապրելուց լինում, ազգությամբ հայեր, որոնց մեծ մասը քրիստոնյաներ չեն։ Ես անգամ հիշում եմ համահայկական խաղերից մեկի ժամանակ երկու հայ երիտասարդ ազգությամբ հայեր, որ Թուրքիայում էին մեծացել, իրենց հին հայերից են եղել, մնացել էին Թուրքիայում մեծացել են, այստեղ մոտեցել էին կաթողիկոսին, որ մկրտվեին հայդարային, այնեն չմկրտեցին, ասեն դուք մուսուլման եք գնացեք, լարեցին այդ երկու դրին։ Դե մի հատ տենց ապուշ խոսույթ է, չէ, տարածվում, ու վաղուց է տարածվում, ով քրիստոնյա չի, հայ չի, անուն ասում եզի լակոտներ կան, տենց ապուշ բաներ խոսացել։ Հիմա նայեք, Թուրքիայում միլիոնով հայ է ապրում, միլիոնով հայ, ովքեր որ էթնիկ հայեր են։ Կարող է մի 50,000 էլ 90-ականներից հետո են գնացել ապրում։ Այստեղ այս հայերը կորցնում են իրենց հայկականությունը։ Մենք տեղից մեծ ժողովուրդ չենք, շատ չենք քանակով, էլի։ Չենք մենք թույլ տալիս, որպեսզի նրանք կորեն։ Մի կողմից ասում ենք եկեք ցեղասպանությունը, չգիտեմ, ուսումնասիրենք, ընդունել տանք, եսի ինչեր անենք։ Այդ մյուս կողմից իրական ցեղասպանության շահառուներին թողում ենք, որ անհետանան։ Ու ասեմ ավելի, ուրեմն Այ այն էթնիկ խումբը ոնց էր կոչվում հայերի մտքիցս թռավ։ Այ այստեղ նայեք։ Համշենահայերի։ Ուրեմն համշենահայերի հետ էս վերջերս լավ է, գոնե որոշ բլոգերներ կամ լրագրողներ շփվում են ու նրանք սկսում են հասկանալ, որ իսկապես իրանց լեզուն հայերեն է, որ մենք էլ ենք հայեր ենք, բայց բարդ է բանանել։ Ես ձեզ ասեմ, համշենահայերի վրա պլոտնի աշխատում են ադրբեջանցիները, որպեսզի նրանց բերեն ադրբեջանական տիրույթ, համոզելով, որ իրանք այն պատմական ադրբեջանցիներ են, աղվաններ են, ալբանացիներ են։ Հասկանում եք դա ինչի մասին է։ Իսկ մենք ուղիղ այնտեղ թողած մեր էթնիկ հայերին ոչ մի կերպ չենք ցանկանում հարաբերություններ ստեղծել մի պետության հետ, որտեղ որ միլիոնով հայ կա, ավելի շատ, քան Ռուսաստանի Դաշնությունը։ Ավելի շատ, քան Միացյալ Նահանգները, բայց քան որ 100 տարուց ավել մենք հարաբերություն չենք ունեցել, մենք օտարել ենք իրանց մեզանից։ Ես ուրեմն 2018 կամ 19 թիվն էր ժողովուրդ ջան կներեք, այդքան էլ լավ չեմ հիշում, Բուլղարիա բարային խմբեր էինք տանում, բնականաբար ավտոբուսով էինք տանում երեխեքին, Վրաստանով, Թուրքիայով գնում էինք Բուլղարիա։ Ու նենց էինք անում, որ վերադառնալուց մի օր մնանք Ստամբուլում, նախ երեխեքին մի հատ տանում էինք, Այա Սոֆիան էինք ցույց տալիս, նա ֆոսֆորի նեղուցով բանա շրջում էին նավով երեխեքը, նավ էին նստում, ամեն մի քիչ էլ առևտուր էին անում, ասենք Իրաստան համար, իրանց համար, այդպես գալիս էինք։ Մի օր մնում էինք այնտեղ, որտեղ որ մնում էինք այդ հյուրանոցը, Կիպիլիկ էժան հյուրանոց է, որտեղ որ մնում էինք, դրա տերը հայ էր, Թուրքիայի հայ։ Իրա հայրը, իրա հերը, շատ լավ մարդ էր, ահագին զրուցել ենք, շփվել ենք, ու շատ ոգևորված էր, ասում արդեն մի 4-5 անգամ եղել եմ Հայաստանում, ոգևորված պատմում էր Ծիծեռնակաբերդի մասին, այսինքն իրաց մոտ իր համար բացահայտում էր Հայաստանը, որ Հայաստան պետություն ու էդի, այդ չխոսեմ, որ երբ որ ես իրան բացատրում եմ, որ էդի նաև իր պետությունն է, ու ինքը կարա տերը լինի այդ պետության, բայց ինքս շոկանում էր, լացում էր, տարիքով մար, զրուցում էինք, սրա տղեն, ով որ այդ հյուրանոցի տերն էր, լպտիկ յակա, ասենք, իզնից երևի մի 5 տարի մեծ է, միշտ սենց վիսկին գողած, բան, մեկ էլ մի օր նստած ենք, զրուցում ենք, ես եմ, իրա պապանա ու ինքնա, մեկ էլ խնդալով սենց արեց, գիտես չէ ինձ ինչ հեքիաթներ ա պատմում, բայց բան, կիսա անգլեր էին բան սենց տանում, գիտես չես մե ինձ ինչ հեքիաթներ ա պատմում, ասում են ինչ որ մուսուլմանները իրա ընտանիքին ջարդ են կոտորել են, ու հերը սենց նստած նայում ա դեմքից խեղճացած, բաց փորձել ա բացատրի տղին, բայց քանի որ տղեն այդ միջավայրում ա մեծացել, իր համար դա անընդունելի մի բան է։ Ու ես մտածում եմ, ասում եմ, եթե էթնիկ հայի համար այս պահին դա անընդունելի է, դու պատկերացրեք թուրքերի համար ինչ խորհուրդ է դա։ Իհարկե ես այդ տղին սկսեցի բացատրել մի քանի բան, բայց մեկը երևի իզուր էր։ Այսինքն ինքը բացի է, որ կրոնի հարց կա կամ ավանդույթների, նաև ամեն ինչով, մոտեցումներով, գաղափարով վերջացավ, ինքը կորած են արդեն։ Հասկանում եք։ Որովհետև տապ չի եղել բացարձակ։ Իսկ մի հատ սենց հարց տա, ովքեր են մենք գոնե գիտենք իրավական առումով, ովքեր են ցեղասպանության իրական շահառուները։
Մեզ լավ չեն տեղեկացել։ Իհարկե մեզանից շատերը որոշ կծկտուր բաներ ունենք, գիտենք, լսել ենք մեկ-երկու անգամ լուրերով ինչ որ բաներ Սերժենց Վահրամ, բայց այս զարմանում եմ հիմա խի այդ թեման չի լուսաբանվում, որովհետև ինքս կուզենայի խորքային տիրապետել, ես ասած մակերեսային գիտեմ, դրա համար ասած վստահ շատ բաներ չխոսեմ, բայց մի ինչ որ իրավիճակում Քոչարյանի թե Սերժի ժամանակ եկել էին նրան, որ ովքեր որ ցեղասպանությունից ջարդերից ինչ-որ մի խոսքով ձևակերպումը չեմ կարծում թե ցեղասպանություններ, ոնց որ ուրիշ ձևակերպում է, որ այդ ժամանակ ովքեր որ տուժել են, եթե հիմնավորեն իրանց այդ մարդկանց սերունդ լինելը, կարող լինեն իրավահաջորդ ու գնան պահանջներ կայացնեն։ Ու ինչ որ կերպ առանձին մարդկանց վարձահատույց էր լինում թուրքական եսին որ բանկների իշներ։ Մի խոսքով ես մի քիչ sense այդքան լավ չէ տիրապետում, բայց փորձելու եմ մի հատ էսի անպայման հասկանամ դրա մասին, որպեսզի մենք խոսենք։ Ու ցեղասպանությունից տուժածների սերունդները իրանք են իրավահաջորդը, բայց այդ իրավահաջորդությունն էլ այդքան խրթին հեշտ հարց չի, էլի։ Հիմնականում արևմտյան երկրներում ապրած հայությունն է դրա իրավահաջորդը, սենց է ստացվում, որովհետև մենք եկել ենք ոնց որ ռուսաստանյան դիրույթ թե ուրիշ օրենքների տակ եկել։ Մի խոսքով ասած ինչ որ խոչուշ բաներ կա, այդտեղ անպայման ես եթե օտի դոկը տեղեկանամ ձեզ կտամ։ Մենք ես ամեն ինչը դետալային չգիտենք, իրավական տեսանկյունից չգիտենք, բայց ինչ որ շատ բաներից ենք խոսում, էլի, ինչ որ փորձում ենք աշխարհին պահանջներ դնել եւ այլն առանց հասկանալու, թե մենք շատ բաներ պահանջներ կարող ենք դնել, հարցը դա չի, կամ բարոյական իրավունքը ունենք, բայց իրավական հիմքով բավականին բարդ է ու այդքան հեշտ չի այդ ամեն ինչը։ Գումարած սրան մեր անտեղյակությունը, որովհետեւ մենք ռուսական գոտում ենք եղել 100 տարուց ավել, ռուսական գոտում ենք եղել ու բնականաբար այստեղ մեզ ամբողջովին այլ բան են պատմել։ Եվ heç իզուր չի, որ մենք կարող ենք օրինակ Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում ցեղասպանության, ասենք օրինակ մենք էլ, ես էլ մորս կողմը մշեցի, հորս կողմը ղարսեցի։ Այսինքն ես էլ ինչ որտեղ դրա տուժողն եմ այդ ցեղասպանության, չէ։ Ես մի սերունդն եմ ու իմ մյուս սերունդը ով արևմտյան երկրներում է մեծացել, այսինքն մազապուրծն եղել ցեղասպանությունից, հայտնվել են ինչ-ինչ ձևերով, ես իմ աշխարհի ամենատարբեր ծայրերում, մենք որ խոսում ենք, իրանք միշտ ավելին են տիրապետում, քան մենք։ Մենք դրան անդրադառնում ենք դասագրքային ձևով, ինչ որ մեզ դպրոցում սովորացրել են, իսկ իրանց մոտ ուրիշ ձև է։ Ու երբ որ մենք սկսենք այս բաժանարար գծը չէ, ուղղակի որ ավելի ճիշտ ներկայացնեմ, արևմտահայերեն բարբառով խոսող մեր հայրենակցի հետ, երբ որ մենք զրուցում ենք, մենք զգում ենք, թե ցեղասպանության ու աշխարհագրության մասով ինչքան ենք կաղում։ Մեր տեսահայացքները այլ են։ Ասեմ ավելին, հայոց լեզվի տիրապետման առումով նույնպես։ Ես չեմ համաչում դա ասելուց։ Երբ որ արևմտահայերեն, փոքր շատ է գրագետ մարդ, ես չեմ խոսում բոլորի մասին։ Երբ որ մի քիչ գրագետ մարդը խոսում է իր հայերենով, դու չես կարող հասկանալ, մի ավելի լավ է սսկայով բռնես, այդ լավ սիրուն հայերենը վայելես, թե ասացի միտքը վայելես։ Այսպես մի հատ կոմոդ բան է առաջանում, հասկանում։ Եվ այս ամեն ինչը ինչի ասես կտրտած գնում, որովհետև մենք 90-ականներից հիմնականում սկսեցինք շփվել մեր հայրենակիցների հետ, աշխարհի տարբեր երկրներում ապրող, ոչ թե սովետական միությունից դուրս ապրած մեր հայրենակիցների հետ 90-ականներից հետո ենք շփվել։ Որտեղ արդեն դիզոնանս կար։ Հետո մի հատ է հիմա օրինակ թուրքահայության հետ։ Եվ թուրքահայության հետ կարելի ասել առհասարակ կապեր չկան։ Առհասարակ։ Եվ երեկվա հանդիպման ժամանակ հայ համայնքի հետ Փաշինյանի երեք էր թե այսօր էր այդ հանդիպումը, երեք չէ։ Ինձ հրանց դինքի դստեր հարցը եւ հարցը ձևակերպելու այդ ոճը ինձ մտքերով տարավ այդ ուղղությամբ։ Հիմա եթե մենք ասում ենք թշնամական երկիր եկեք ոչինչ չանենք, արդյոք մեր միլիոնավոր հայերին չենք լքում միայնության մեջ։ Չենք թողնում նրանց միայնակ։ Այստեղ ես տեսնում արդեն այդ կեղծ թեզերը, իրանց իրականում ինչքան կեղտոտ թեզեր են, հայ, ուռա հայրենասերները, որ գալիս են ու պետքա փրկել այս երկիրը բաման, Մոսկվայից են որպես կանոն գալիս, այստեղ ես հասկանում էլի, ինչքան զզվելի է այդ ամեն ինչը, ինչքան զզվելի է։ Մարդիկ ինչ որ թեմայի շուրջ են, Էջմիածնի գանձարանից
օրիգինալ իկոնաներից ինչ կա, կա թե չկա, ինչ է մնացել, երբ է վերջին անգամ ստուգվել եւ ում կողմից, սրա մասին երբևէ չի խոսում, կարծես ոչ ոքի չի հետաքրքրում ու մարդիկ փորձում են այդտեղ անդրադառնալ, ասեմ Ռոբ ջան, ասեմ, ես անդրադարձել եմ համառոտ, ասեմ մեր падգամավորներից էլ ես վերջերս լսեցի անդրադարձել եմ։ Այո, այդ խնդիրը հենց այդտեղ է, նայ, այդ Գանձարանից շատ բաներ կորել են, շատ բաներ։ Խոսքը 1-2 իկոնայի մասին չի, խոսքը 1-2 մասունքի մասին չի։ Սև շուկայում վաճառվել են ինչ հնարավոր է։ Ու որտեղ է խնդիրը, որ կարծես թե պետության կողմից, ասենք ով պիտի ստուգում անցկացնի, ով ՊՎԾ-ն չի գնալու ստուգի, չկա այդ լծակները։ Դա պիտի հենց եկեղեցին ինքը իր մեջ կարգավորի այդ ամեն ինչը։ Բայց մյուս կողմից է եկեղեցու գույքը եւ ֆինանսական միջոցները միանձնյա տնօրինում է կաթողիկոսը։ Ըստ եթե չեմ սխալվում 11 թվականին այտենց մի հատ պետրեգիստրով մի հատ էջ են ավելացրել, էլի կանոն են փոխել, ու այդ ժամանակվանից ինքը միանձնյա կառավարում է եկեղեցու գույքն ու ֆինանսական միջոցները։ Այսինքն չկա մի հատ մարմին, որ իրան ասի մի հատ արի տենանք էսի շնուրը, հենի շնուրը։ Բայց նաեւ այդտեղ է խնդիրը, որովհետեւ Գեղարդի մասին էլ այլ խոսակցություններ կան։ Այն ամենակարևոր ատրիբուտը, իհարկե, եթե մի բանի անունը Սուրբ Մասուն կա, մեկը մյուսից առավել դարձնելը մի քիչ սխալ է, բայց բոլորս հասկանում ենք Գեղարդի կարևորությունը, իր ինքը ինչ է, հասկանում։ Գեղարդից սկսած ինչի մասին ասես խոսակցություն կա։ Ես այստեղ մի 2 օր առաջ հյուր ունեի կարգալուց եղած եկեղեցականներից, բանի Կտրիշ Ներսիսյանի կողմից է կարգալուց եղել, ով ասում էր, որ ամեն օր տեսնում ենք մի բան պակաս է։ Իսկ այնտեղ Գանձանում այնքան բան կա։ Ու այստեղ նաև այդ ժառանգության խնդիրը կա, այո, որը որ վարչապետը նույնպես բարձրաձայնեց։ Եթե կաթողիկոս կոչվածը կաթողիկոս է, այնուամենայնիվ ժառանգներ ունենալով 6-7 երեխա ունի։ Ապա այստեղ ժառանգության հարցը առաջանում։ Ինչը լրջագույն խնդիր է։ Եվ նրանք, ովքեր ունեն ցանկություն լինելու եկեղեցու կողքը, ապա չպիտի լինեն Կտրիշ Ներսիսյանի կողքը ոչ մի ձև։ Ասենք լինել Կտրիշ Ներսիսյանի կողքը նշանակում է լինել Հայաստանի Առաքելական եկեղեցու դեմ։ Եվ իմիջիայլոց շատ հետաքրքիր հարցազրույց էր ստացվել Ժիրայրի ու Բուլղարիայի թեմի առաջնորդի միջև, չէ, Բուլղարիայի թեմներ, չէ, այսօր որ նայում ենք, արա, այսօր որ նայում ենք Բուլղարիայի թեմի առաջնորդները, շատ հետաքրքիր զրույց էր ստացվել, բայց նմանատիպ զրույցները մենք բոլորս գիտենք արդեն, բայց ինչպես ենք վարվում այդ իմացության հետ, ու ինչ ենք անում, ու ասում եմ եկեք մի հատ բան անենք, հավատվենք զբոսնենք, ինչ եմ ասում զբոսնենք, որովհետև իսկապես այդտեղ հարցեր կա, թե չէ հանրահավաք կարելի էր հայտարարել առհասարակ, դա թողնենք դեռ, հավատվում ենք մի 50-100 հոգով ու վերջ։ Էպա հետո, մենք ինձ թվում է, մենք այնքան էլ լուրջ չենք հասկանում այդ ամբողջի ծանրությունը։ Ինչա դա նշանակում։ Ասում եմ, այդ թվարկած բաներից ցանկացած մեկի բարագայում, եթե մարդը կաթողիկոս է, պիտի թողներ գնար։ Պիտի թողներ հեռանար։ Բայց պարզվում է այդ նույն Սրբազանի պատմելով, պարզվում է անգամ հոգևոր խորհուրդը իր տեղում չի։ Չկա հոգևոր խորհուրդը, նու կարող է ֆիկտիվ կա։ Բայց չկա։ Ասենք ով պիտի ստուգի, չգիտենք։ Այ հենց այս ինստիտուտն է քանդու քարապ արել Կտրիշ Ներսիսյանը, որ այսքան հարցեր են առաջացել։ Այ հենց այս ինստիտուտը, որովհետև ինքը պիտի պատասխանատու լինել Գերագույն հոգևոր խորհրդի առաջ։ Գերագույն խորհուրդը պետք է խստորեն հետևել օրակարգերին, խստորեն հետևել կարգապահությանը, խստորեն հետևել հենց նույն կանոնագրքին եւ այլն։ Ցանկացած նմանատիպ հրապարակում պիտի դրվեր քննության, առավել եւս տենց հանրայնացումից հետո, պիտի ենթակա չլինի հոգևոր խորհուրդը ոչ մեկին։ Ինքը կարա ի պաշտոնե առանձին վերցած ցածր լինի, բայց որպես խորհուրդ այս անձերից կազմված խորհուրդ չպիտի լինի, պիտի լինի ամենագերագույն հոգևոր խորհուրդը կոչվում, դա արդեն վեր։ Ոչ մի նման բան չի եղել, այս ինստիտուտը եկեղեցին ներսից, եկեղեցի ասվածը որպես համակարգ, ներքից ներսից փտտացրել քանդել է դա, փտտացրել քանդել, ասեմ ավելի, մարդիկ կան խոսում են, ունեն վստահ բաներ, ասենք ապացույցներ, որ օրինակ բանակում ոնց է ամեն պագոնը փողով $3000
չգիտեմ, լեցենան 5000 դոլար։ Նու չեմ ասում բոլորին էր վերաբերում, բայց այն լավ տեղերը ճակերտավոր, որտեղից կարող են փող առնել, ու գեներալը մի 200,000 դոլար։ Նույնը եկեղեցում է։ Նույնը եկեղեցում է։ Այսօրվա դրությամբ։ Եպիսկոպոս դառնալ է 200,000 դոլար։ Այսօր փտտացրել է համակարգը ամբողջովին, կեղտոտել, ու ինչի է դա արել։ Որպեսզի կարողանա կառավարի։ Տեսեք, եթե ես մեկին փող եմ տվել, որ ես օրինակ դառնամ եպիսկոպոս, հետո բնական է, չէ՞, որ ում որ փողը տվել եմ, որ ինձ դարձնի եպիսկոպոս, այդ մարդուն ով հանգարց նեղացնի, ես պիտի հեռնեմ դոշտամ, ասեմ իրան հանգարց չկպնեք։ Բնական է, չէ՞ դա։ Որովհետև հենց իրան կպան, ես էլ եմ թռնում, այն տվածս փողը կորում է։ Այսպես ենթարկացնում են իրանց, եւ նույնը զինվորականության մեջ է եղել ու մինչեւ հիմի ցավոք սրտի որոշ դեպքերում դեռ կա։ Նու շատ դեպքերում կա, ոչ թե որոշ դեպքերում։ Փողը տվել են, որ կան պոստի նստեն, ուտեն զինվորի փայը։ Մեկ էլ հեղափոխությունից հետո էլ ուտել չկա։ Փողը գնաց կորավ, մնացել է աշխատավարձի հույսի։ Բնական է, որ իրա համար Նիկոլա Թուրք է։ Yani ինքը թուրքմանեգը, թուրքի դեմից փախնում է, գալիս է Երևանում թուրքման գալիս։ Իրա գործը թուրքի դեմը կազմելն է, որպես զինվորական։ Ընդդեղից փախնում է գալիս աստեղ, հայ անունը դնում է թուրք ու որոշում է, որ իրա թշնամին է դեր։ Սա խելահեղ բան է։ Նույնը եկեղեցում, այո։ Հիմա փողը տվել են, որ դառնան, այն մեկը լավ պոստի գնա, լավ պոստը հո Լատվիան չի, լավ պոստը Ամերիկան է։ Լավ պոստը Ֆրանսիան է, հա, Ռուսաստանն է։ Իմիջայլոց ասեմ, այնպես չես, ամեն բազարի մեջ են Արամ նս լավ դիրքերում է։ Նա գալի այս կտրիչ Ներսիսյանից բան չի, լավը չի։ Նրա վրա էլ լիքը կինոներ կան, բայց այդ թողնենք դեռ։ Թե ներսում ինչ իրար ուտոցիներ են, այդ արդեն զզվելի է ուղղակի այդ ամեն ինչը լսել է։ Մարդիկ գալիս են ինչ այս թեմաների մեջ են, օրը մեկը կամ զանգում է կամ գալիս է, օրը մեկը WhatsApp-ով ինձ կոնկրետ բան է գրում, ասում մենակ խնդրում եմ իմ դեմքը չերևա, հավատացյալներից է, բախում են մարդիկ։ Խոստովանություն են գնացել արել, կրակն են ընկել։ Իմիջայլոց եթե ուշադիր եղած մի երկու օր առաջ էր, ոնց որ են Աճապայանը անդրադարձել էր դրան։ Դրել է գլուխ է գովում, ասում է եկեղեցուց շատ ոչ ոք քաղաքացիների մասին ինֆորմացիա չունի։ Ասում էր, այն ինչը որ ես ասում էի ձեզ ժողովուրդ ջան, խոստովանում էր։ Ասում էի, չէ՞։ Իրանք ինչի համար են ուղղի KGB-ն հետաքրքրված եղել հենց եկեղեցով, որ իրա մարդկանց դնի։ Որ տեղեկատվության տիրապետի կոնտրոլ արվի։ Հիմա ասենք մի հատ համայնքում թող փորձի մեկը լպտա, բանը տերտերը սաղի անկողինները անգիր գիտի։ Ու դա որպես կամպրոմ, փոխանակ որպես խոստովանա հայր հանդես գա, աղոթի տվյալ բարձր, դա նրանցում ամոթոցը դառնում է իրական դուրսում է իշխեն։ Ու դրա մասին ես այդքան ասեցի, վերջս տեղս էր հասել արդեն, վերջը Աճապայանն էլ խոստովանեց։ Այնպես որ նրանց շուտ ռադ անել է այս ամեն ինչ, միշտ օրասական բան է։ Եվ այո, շատերը նրանց կպաշտպանեն, որովհետև ասել են կգաս ինձ պաշտպանելու, արա հիշում ես այս պատմությունը, որ եկե խոստովանել ես։ Դրա համար եմ ասում, իրանց մեջ շատ պետք չի թշնամի գտնել։ Իհարկե, այնտեղ կազմակերպիչ մի քանի հոգի կան, մնացած այդքան էլ պետք է։ Եվ այդ նույն հավատացյալներից, տո Մարմաշենի հավատացյալներից են, տո Էջմիածնից են, տո տարբեր տեղից են, մանրակրկիտ այն սաղ Գերդաստանի անուններով են, այս բաներ են գրում, ես ուղղակի սարսափում եմ կարդամ։ Այն մարդ ասում կարաս հրապարակես մենակ մեր անունը չերևա, որովհետև սենց է։ Ես հասկանում եմ իրանց։ Առայժմ հասկանում եմ, բայց երբ որ եկավ այն ամենակարևոր պահը ու բան եղավ, արդեն էլ բնականաբար նայում ասում եմ, ես եթե հրապարակեմ, սա բառացիորեն զզվանք է արտահայտել, այնպեսի մի հատ զզվանք է բան անելու, որ կարող է մարդիկ լինեն, որ խառնեն սաղին, խշտիկ սաղին մի անգամից կֆրտեն, անեն են կողքցեն, բայց դրա մենք այդպես չենք ուզում այդպես խնդիր լուծենք։ Ընդհակառակ ուզում ենք բավականին այդ ամեն ինչը նենց անենք, որ հնարավոր, չնայած եկեղեցին արդեն տուժել է։ Արդեն այս 26 տարվա մեջ եկեղեցին չի եղել։ Հասկանում եք։ Ու այդ համակարգը ներսից փտտացրել կեղտոտել է։ Բայց գոնե ավելի ունքը շինելու տեղ աշխարհ չանենք։ Ընդ որում ես էլ
ոնց նայում եմ այդքանի մեջ, հələ համարյա ոչ մի բան չգիտեմ, ինձ կարելի է համարել, որ ես հələ շատ բան չգիտեմ, որովհետև մարդիկ կան տարիներով են մեջ եղել ու կռիվ տվել։ Ու այնքան բաներ կա այդտեղ, որ ինչքան գնում ես, այդքան գնում է, չի վերջանում։ Ու ամեն մի հատիկ թեման պատճառը, որ պիտի կաթողիկոս հրաժարական տա։ Ամեն մի հատիկ թեման։ Իսկ երբ որ նայում ես, որ այդ ամբողջը մի օկու արածա, նա հասարակ ես չգիտեմ, չեմ ուզում սպառնալի քնչի, բայց ապրելու իրավունք չունի, ոչ ինքը, ոչ էլ 7 կորտով որևիցե մեկը։ Որովհետև դա հայոց ժողովրդի, եկեղեցու, բարոյական նորմերի, ամեն թվարկածած բաների վրա իր լայն իմաստով աղետ է բերել։ Եվ հավատացնում եմ ձեզ, այսօրվա դրությամբ, այս տգիտությունը, այս ատելությունը, այս իրար հանդեպ անհանդուրժողականությունը, այս ամեն ինչը, ինչքան էլ որ օրինակ լինի մի բանը քաղաքականությունից ելնելով, մի բանը գործից ելնելով, մի բանը, միևնույնն է, մեր մոտեցումները խնդիրներին այդ բան վիճակը նյարդային, դա եկեղեցու բացակայության մասին է խոսքը։ Խոսում է հենց եկեղեցու բացակայության մասին։ Ու այսօր չեն ամաչում, ասում մեր կուսակրան լինելն է, հա, նայք ինչ ասում, ասում է բանա, լավ, բա հիմի կաթողիկոսը որ գնաց, նորմալ մեկին որտեղից են ճարելու կաթողիկոս տնեն։ Սա ասում են սրբազանները, սա խայտարակություն է, երբ որ սրբազանները իրաց բենով խոստովանում են, ասում են մեր մեջ նորմալ չկա, սա ասել, հասկանում եք, դրա գլուխ են գորվում։ Yani uzman ներկայացնեն իրանց որպես անփոխարինելի, բայց դուք տեսեք ինչ ապուշություն են դուրս տալի։ Ասում են, «Պա, իպերետում պետք է բերեք որ մաքուր լինի»։ Հենա դուք ասում եք որ կեղտոտ է սա, պետք է մաքրվի, ազատագրվի ու մաքրալ պատվի է տալու։ Ասենք, ո՞ինչ նշանակում որտեղից եք բերելու։ Ով կա մաքուր։ Բայց ստեղծեիք արդեն, դուք չհասկացաք։ Հլմնատար չեն ամաչում, լկտիաբր նսած, մենք որ կուսակրոնության ուղտեղ խախտած չլինենք Արցախը հայկական է, մենք ինչ ապուշ բաներ են խոսում արա։ Արա, Արցախը հանձնողը չի կարող, նայեք Արցախը ով հանձնելով չէ, այն որ դուք ասում եք Նիկոլն է հանձնել, դա ձեր կարծիքն է, կարծիք է դա։ Թող լինի այդ կարծիքը, ես դեմ եմ դրա, բայց կարծիք է, դա կարծիք ունենալու իրավունք ունեն բոլորը։ Այսինքն անգամ այն կարծիքը, որին ես հակակարծիք եմ, միևնույնն է կարա լինի, դա կարծիք է։ Իսկ ձեր կերած բողկերը կոնկրետ փաստեր են, ընդ որում կանոնագրքով անթույլատրելի։ Դա կարծիք չի, մենք կարծիք չենք հայտնում, ասում ենք բանը Կտրիշ Ներսիսյան երեխեք ունի, կարծիք չենք հայտնում։ Մենք փաստ ենք արձանագրում։ Ասում ենք, երբ որ ասում ենք քերական կան դոմպողը, փաստ է դա։ Եթե փաստ չի դա, թող գերագույն խորհուրդը նստի կոնկրետ այդ թեմայի վրա, բան տա, հրապարակումով հայտարարությունով հանդես գա։ Ոչ թե դուրս գա թեման փոխի քաղաքական դաշտ։ Դու կարաս ասես են ասել, իսկ ես լրիվ հակառակ կարծիք ունեմ։ Ես կարծում եմ Լևոնից սկսած հանձնում էին։ Լևոնով, Քոչանով, Սերժով հանձնում էին։ Ու վերջը հանձնեցի իմիջայլոց։ Դա կարծիք է, կարաս դու ընդունես։ Չես կարա, չէ, որովհետև դու հակառակ կարծիք ունես։ Քո գործն է, չնայած 1000 ասել ենք, թե ոչ կարելի է դա անել։ Բայց քանի որ ձեր կողքի դուխովները իրականում վազկոտներ են, հրապարակային տես չեն գնում, էլի բաների, բանավեճերի եւ այլն։ Իսկ այս պարագայում դա փաստ է։ Դու այնտեղ քո կարծիքը իմ վզի 5000 զոհերը տպեց բանսես բան, տպավորությունը ոնց որ Նիկոլն Փաշինյան սպանել այդ տղերքին։ Բայց ձեր արևին թուրքն էլ մեր թշնամին է, բերխիա մեր թշնամին որ, ադրբեջանցին խիա մեր թշնամին էլ, ըստ ձեր լոգիկայի։ Եթե 5000 տղուն սպանել է Նիկոլը, Ղարաբաղն էլ Նիկոլն է տվել թուրքերին, էլ թուրքը մեզ խիա թշնամի։ Չեք մյուս կողմից էլ ասում թշնամի է։ Հասկանում եք ինչքան տուստում եք դուք, այ այդքան տուստում եք դուք, ապուշություն եք դուրս տալիս։ Մարդիկ կան, զոհվածների ծնողներ կան, այսօր ադրբեջանցուն այդքան չեն ատում, քան բանը, երկրի ղեկավարին լեգիտիմ են տվել։ Ու դուք սրանից կայֆ եք բռնում։ Ու հետո հելնում ասում եք, բանը, եկեք պատարակի բռնում, վատ չէ դրա։ Առհասարակ Կտրիշ Ներսիսյանի ցանկացած պատարակ, ցանկացած ծիսակատարություն առ ոչինչ է։ Հանգիստ կարամ ես էլ եմ օրինակ, այնտեղ կանգնած եմ բազմաթիվ մեղքերով, ի՞նչ տարբերություն։ Ի՞նչ տարբերություն։ Այդ ինչով այնքան լավ է, որ ես չեմ կարող այդպես լինեմ։
Ո՞ր ցանկացած մեկը կարող լինի։ Կարամ ես գնամ ցույց տակ վաղը առավոտը 8-ին բանում, չգիտեմ, Օղակաձև այգում պատարական եմ կգաք։ Չէ, բախի չեք գա։ Մենք պատճառներով, որոնք որ հաստատ ընդեղ էլ կարող վերաբերելի լինեն, չէ՞։ Բայց տեղ է հենց հարցը։ Ռուսա երբ որ ասում են, այսի չեք անում, եկեղեցու դեմ եք դուրս եկել։ Եթե ձեր եկեղեցին Կտրիշ Ներսիսյանն է, ապա պետք է մենք փաստենք, որ Հայաստանի Հանրապետությունում կա հասարակության մի շերտ, ում մոտ ձևավորվել է Կտրիշ Ներսիսյան աղանդը։ Աղանդը, դա աղանդ է ուրեմն։ Որովհետև ձեր եկեղեցին Կտրիշ Ներսիսյանն է։ Որովհետև մենք Կտրիշ Ներսիսյանի մասին ենք խոսում։ Եվ 2-3 սրբապիղծների։ Իսկ դուք ասում եք, չէ, դուք եկեղեցուն եք բան ասում, այսինքն ստացվում է, որ ձեզ համար Կտրիշ Ներսիսյանը եկեղեցի է։ Շատերի համար շատ բան է եկեղեցի։ Դրանք աղանդներ են։ Փաստորեն դուք աղանդավոր եք, եւ այդ աղանդի անունը Կտրիշ Ներսիսյանն է։ Եվ բնականաբար դուք հակադրված եք Հայաստանի Ծառայական Սուրբ եկեղեցուն։ Սա հասարակ տրամաբանություն է, սա հարցակա մարդու ասում է։ Եվ պետք է սկսել փաստել, արձանագրել։ Շատ հնարավոր է, այո, շատ հնարավոր է, ես մի փոքրիկ մեր համախոհների խմբով դուրս գանք ամենատարբեր համայնքներում, ամենատարբեր եկեղեցականներին, որպես քրիստոնյա մարդ մոտենանք եւ հարց տանք նկարելով։ Ինչ պատասխան լինի, օքեյ է։ Բայց նորը կարծիք կլսենք։ Չվախենան պատասխանեն, չպատասխանեն, դա նույնպես պատասխան է։ Ու տեսնենք հələ վերջը սենց ուր է հասնելու։ Լսում են բանա։ Գիտեք Սամվել Կարապետյանը բարերար է, դրան պետք է պաշտպանենք, գիտեք ինչքան բան է արել Հայաստանի եւ Արցախի համար։ Ասում եմ լավ, ես չգիտեմ, բայց մենք չէ՞ որ եթե չգիտեմ, ուրեմն տենց բան չկա։ Լավ, ես չգիտեմ, բայց ոչինչ։ Եկեք սենց անենք։ Ստացվում է, որ դուք պաշտպանում եք Սամվել Կարապետյանին, որովհետև ինքը բարերար է։ Ասում ահա։ Ասում այսինքն դու բարերար մարդու պաշտպանում ես, ճիշտ է, դա քո բնույթն է։ Ասում ահա։ Ասում Մասպեջան Լևոն Հայրապետյանը բարերար էր։ Ահա։ Ասում պաշտպանել ես, սկսում ա կմկմալ։ Դե գիտես, բանը որ քանի որ բանոց գնում է։ Ասում մի րոպե, դու ասում ես բարերար է, պաշտպանում ես, ճիշտ է։ Բարերար է, չես պաշտպանել։ Այսինքն դու չես պաշտպանում, որովհետև բարերար է, դու պարզ դա կոչվում է ազգաներություն, որ մտնել։ Իսկ ամենակիչը քո շահերը համընկնում են այդտեղ նրա առաջարկներին։ Քո ուղեղի պատկերացումները համապատասխանում են։ Վերջ ուրիշ բաների տակ մի քողարկվեք։ Կամ ինչ է նշանակում բանը նախագահականը եղբայրը որ ասում է նախագահականը ես մենք ենք կարծել որտեղ որ իրաք նստում են այ հենց այդքան վատ պետություն եք պետություն են բանարած եղել պետության են վերածած եղել Հայաստանը որ մի հատ մեծահարուստ պիտի գար նույն որը չգիտենք էլ կարող է վզին դրել են որ սարքել են տվել կարող է ստիպել են ինչ որ բանի դիմաց են կարող է սարքել կարող է նրանք սարքել են որ մեջը սաղ պատերի միջով ժուչոկները հավաքածն են չգիտեն բայց մի բան հաստատ է նախագահականը եթե սարքում է ալիգարխը այդ նախագահականը էդի լավություն չեղավ այդ եղավ որ այդ պետությունը այնքան քնձխ վիճակում եք հասցրել որ մեկին ասում եք կգաս սարքես կամ արի սարքի ու մսելով լորո այս մեծ գործեր արել այս գործը լավ է ինչու են հենց ասում եք տեսան ուզում եմ մտնի քաղաքականություն միանգամից կանխեցին ձերբակալեցին արածում ես ազիժ ջան օրենքով այդ օրենքը մենք հասկանում ենք որ դուք սա կյանքները չեք հասկանալու օրենքն ինչ է դաշնակներ հանրապետականներ Կտրիշ Ներսիսյաններ հասկանում ենք բայց օրենքով չի կարա օտար երկրյա քաղաքացին քո պետության մեջ քաղաքական գործունեություն ծավալի Հիմա ես ինչքան էլ Ֆրանսիայի լավը ուզեմ, չեմ կարող իմ անձնագրով գնամ Ֆրանսիա ու քաղաքական գործունեություն ծավալեմ, չեմ կարող, չի կարելի։ Չի լինում։ Իմիջայլոց շատ մեծ դժվարությամբ կարողացան համապատասխանացնել սահմանադրությունը,
որպեսզի հասնեն նրան, որ մեր սփյուռքահայության ռեսուրսը հնարավոր լինի օգտագործել Հայաստանի պետական համակարգերում աշխատողի դիրքով։ Ասենք, չգիտեմ, բան, արտգործնախարարի խորհրդական կամ այսինչ վարչության բաժնի պետ։ Շատ մեծ բաներ, որ դրսից եկան ծրագիր էր, չէ, 100 հոգի որ եկան, հիմա էլի կա այդ ծրագիրը։ Որովհետև օրենքներ կան, որոնք թույլ չեն տալիս դա։ Իսկ օտարերկրյա քաղաքացիները կապ չունի ազգություն, ինչ կապ ունի, այ Լավրովն էլ հայերենից պլաններ դրեն հայերի վզին, որ Ղարաբաղը գնում են Ադրբեջան։ Հայ լինելը այստեղ բան չէ, քաղաքացիությունն է հարցը։ Եթե դու օտարերկրյա քաղաքացի ես, դու չես կարա թեկուզ պատմականորեն քո հայրենիքում իրականացնել քաղաքական գործունեություն։ Եվ այո, սա ճարտոյի դուքյան չի, սա պետությունն է, որտեղ կա օրենք։ Նույն Վազգեն Գալստանյանը մի տարի չի կարող հասկանալ, որ քանի որ ինքը Կանադայի քաղաքացի է նաև չի կարա Հայաստանում առաջադրվի որևիցե պաշտոնում, որովհետև ինքը նաև, որովհետև ինքը այսպես հարցեմ, երբ որ դու քաղաքացիություն ես ստանում, դու հավատարմության երթում ես դրանով տալիս։ Հնազանդության, հավատարմության երթում ես տալիս դրանով այդ երկրում տիրող քարտու կանոնին, սահմանադրությանը։ Դու մեկ այլ երկրի խորհրդանիշների եւ այլնի անգամ ղեկավարի հավատարմություն ես հայտնել։ Դու ո՞նց կարաս մեկ այլ երկրում քաղաքական գործունես, դա ուղիղ գործակալության գործունեություն է ստացվում, հասկանում ես ապուշ։ Բայց ամենավատն էլ է, որ սրա մասին խոսում է, թեկուզ եւ դաշնակցական, բայց պատգամավորը։ Ոսմե գիտեք, նա ուզում էր քաղաքական գործունեություն ցավալել, սրանք վախեցան, որոնց ձերբակալեցին։ Այսինքն իրանց համար նորմալ է եղել, ընդունելի է եղել, որ կարա ուրիշ երկրի քաղաքացին Հայաստանում, այսինքն նորմալ է եղել ո՞րն է։ Այդ օրենքները բազմաթիվ անգամներ են խախտվել։ Ինչքան նախարար ունեինք, բարձրացած Ռուսաստանի ագենտուրային ընդդեղի բանով, անձնագրով։ Մինչև իմի մարդիկ էլ ասում են բախի նստած չեն, որտեղ ես նստեն են Ռուսաստանում են։ Ռուսաստանը տեսնում են, չէ՞ հիմա միած Սամվել Կարապետյանի համար ինչ է անում։ Այդ էս նրանց համար էլ էր անում, մարդիկ ծառայություն են մատուցել, իր քաղաքացիներն են, ինքը չի տալու։ Տասնուց հետո ամենը պետք է դրանց վզից բռնեն բաների, իրավապահ մարմինների, որ այս են ճամպեկով չթռնեն, բայց էլի կթռնեն, որովհետև նույն այրոպորտում ովքեր էին սահմանապահները, ռուսները։ Հնարավոր էր 18-ին կամ 19-ին նրանց արագնդեղից հանել, կարծում եմ, որ ոչ։ Ուսես նրբություններ կան։ Հանես նա։ Մի ժամից ավել է եթերում։ Այնպես որ այս գործողություններում, այո, ես ուղիղ սատարում եմ վարչապետին ու սատարում եմ բոլոր նրանց, ովքեր որ այստեղ համախոհ են ու կարծում են, որ այո, Հայաստանի Առաքելական եկեղեցին պիտի ազատագրվի, պիտի լինեն եկեղեցու կողքին մարդիկ եւ ներսում մարդիկ եւ եկեղեցին մարդիկ եւ ազատագրեն, մաքրեն Կտրիշ Ներսիսյանը նման երևույթներից։ Եվ այո, հենց այստեղ էլ այն մարդիկ, ովքեր ասում են, ես եկեղեցու կողքին եմ եւ նկատի ունեմ Կտրիշ Ներսիսյանի կողքին լինելը, գիտեք, էլի աբսուրդ է առաջանում, որովհետեւ եկեղեցին այդ մարդն է։ Իրենք չեն համարում եկեղեցի։ Իրենք ասում են, մենք եկեղեցու կողքին ենք։ Այ ոնց են ասում, մենք մեր զինվորի թիկունքին ենք։ Բայց մենք զինվորը չենք, մենք զինվորի թիկունքն ենք։ Այ նույնն է իրանք այդ եկեղեցին չեն, իրանք եկեղեցի կողք են։ Ու մեկ էլ մի հատ էլ ծիծաղալու բան, մնացել էր Ռուսաստանը, ռուս որոշ գործիչներ, կաթոլիկ միլիարդատերի, կաթոլիկների անգամ չկասեք, անգամ ընկերներ ունեն, ազատանից են բանից են։ Նայեք, կաթոլիկի միջոցով մտահոգություն հայտնի հայ առաքելական եկեղեցու հանդեպ նման գործընթացներից բան, ասենք լավ կայֆավատեք, ամեն ինչին չափու սահման կա։ Ու ամենացավալին, որ օգտակար ապուշների մի հսկայական բանը կա, հսկայական ասելով ու համեմատական բանով, ովքեր որ կարծում են, որ տես ճիշտ է։ Ու կարող են գնալ Սալավյովների, Զախարովաների գրառումների տակ, որ իրենց եկեղեցին վիրավորում, այսքան իրենց վիրավորումը, նստեն դամբուլ սրտիկներ ու ծափեր շարեն, լայքեր շարեն, եսի ինչեր անեն։ Հետո կան Երևան ցիտեն մեջ բերեն դրանք։ Այսպես բաներ կա։
ու դա մեր միջավայրում է տեղի ունենում, մեր շուրջը, մենք դրա մեջ ենք, պատկերացնում ենք։ Պատկերացնեք ինչքան բարդ է ամեն ինչ, ու ինչքան աշխատանք կա անելու։ Որը որ մեկը ես ու մեր համախոհները սիրով կատարում ենք։ Այնպես որ ովքեր կցանկանան կարող են միանալ կամ ինչու ոչ, նաև աջակցեն մեզ։ Մենք աջակցության կարիք ունենք։ Օգնության կարիք էլ ունենք։ Որ եթե ես անպայման կանեմ ու վերջով կդիմեմ ձեզ։ Այստեղ այս սենյակում, ահա։ Այս սենյակում տարբեր մարդիկ են գալիս, տարբեր տարիքի, տարբեր հարցերով։ Գալիս են նստում, հուզվում, լացում են, գալիս են, ժպտում են, մի խոսքով, գալիս են հարցերով։ Չգիտեմ ինչի որոշել են, որ Հայաստանի բոլոր այս հարցազրույցավոր լրագրող կամ չգիտեմ ինչ պիտի դիմեն տարբեր հարցերով։ Ես շատ ուրախ եմ, բայց վերաբերվում եմ, փորձում դրան վերաբերվել պատասխանատվությամբ։ Որպեսզի կարողանամ օգտակար լինել, կներեք միջոցներ են անհրաժեշտ, այո։ Ոչ թե ինձ համար, այլ գործ առաջ տանելու համար։ Ու ես ում կարող եմ դիմել, եթե ոչ ձեզ, եթե իսկապես դուք կարծում եք, որ դա անհրաժեշտություն է։ Եթե չէ, օքեյ։ Բաց պիտի տալ, խնդիր ունենք արդեն։ Բայց դրա մասին կխոսեմ երկուշաբթի օրը, եկեք շատ հիմա չտարածեմ։ Եվ այո, հենց կոնկրետ մենակ դրա մասին ես կխոսեմ։ Փորձենք հասկանալ։ Եվ խնդրեմ կարող եք դուրը միշտ բաց է, բոլորի առաջ է բաց։ Բոլորի այստեղ ցանկացածի համար, չկա մեկը ում համար արգելվում է ստեղ գալու։ Մենք շատ ժամանակ շատերն են գալիս են պարզապես մտքեր կիսելու։ Խնդրեմ անեցեք։ Բայց մի քանի արդեն նախաձեռնություն ունենք, որոնք որ ուզում ենք շարունակենք ու վստահաբար ձեր գոհունակությանն էլ արժանացել են, բայց ունենք հնարավորությունների սահմանափակում, որովհետև մարդիկ կան միլիարդատեր են դառել, ոչ մեկիդ մասին չմտածող։ Լավ, իսկ մենք չենք կարողանում լավ բանի տակից դուրս գալ։ Լավ է, ժողովուրդ ջան, ներողություն վերջում sense նոտայով փակելու համար, երևի պետք է չսկսել այս խոսակցությունը վերջում, եթե գիտես մի բանը միջև վերջ ես ասելու, ինչ ես սկսում խոսել, բայց հասա մի բան դրա։ Առանցին բայց դրա մասին կխոսենք։ Մենք մերոնցով ենք, ուրիշ մարդ չկա, այսպես ասած։ Այնպես որ այո, Հայաստանյան Առաքելական եկեղեցին մաքրվելու է, այդ փտախտը դուրս է նետվելու այնտեղից ու ծաղկունք ապրելու, ինչը նաև մեր հանրությանը, հասարակությանը բարոյապես մաքրելու է, համախմբելու է, համախմբել անպայման չի ինչ-որ մի բանի դեմ, կարող համախմբում լինի հանուն ինչ-որ բաների, ինչու՞ ոչ։ Տարավ եք, շնորհակալություն եթերը դիտելու և տարածելու համար, բարի գիշեր։